Բամբարդասան նկաստի կոնախորդ իշխանություն բազմաթիվ խնդիրներ է թողել, կխնդրեի կոնկրետ մի քանիսը նշել, որ խնդիրներն են, որ այժմ ծառացել են ձեր առջև, և տեսնում եք, որ իսկապես նախորդ իշխանության ժամանակ կարելի էր դրանք լուծել, բայց չի արվել։ Նույն դատական համակարգում, գիտեք ինչ խնդիրները շատ բազմաթիվ են, բայց ես մի օրինակի, մի քանի օրինակի վրա բերեմ, որպեսզի ավելի պատկերավոր լինի։ Մենք խնդիր ունենք անձամբ, օրինակ, այդ ծանոթման խնդիրները, որ թողնել են մեր վրա։ Այսինքն, եթե տեսնում եք դատական դատարանում եղել եք բազմաթիվ անգամ, տեսնում եք, որ մարդիկ ծանոթությունները չեն ստանում իրաց ապօրինի բերմանի ընթարկում, մարդը գալիս է ասում, «Ես ծանոթումը ստացեմ ավելի ուշ, քան դուք դատական նիստ եք նշանակել», սակայն հաջորդ օրը մեր տուն եկել է թաղային տեսուչը և ինձի բերմանը ենթարկել դատան։ Մյուս խնդիրը այն է, որ մարդ, երբ որ ինչ-որ կապ ունենում, ականատես վկայանում, տուժող անում, մեղադրյալ է չէ քրեական գործի, ինքը գրում է բարձրորեն պրոբլեմի մեջ։ Տասնյակ անգամ իրան հրավիրում են քնչական մարմիններ, գրկում են մի հատ գայսա բացատրություն ատայից, հետո մի հատ ցուցմունք, մի հատ տուժող են ճանաչում, մի հատ լայն ու հետև դատարան, և այդ ցուցմունքների մեջ եթե հակասություն ալինում, առեսումներ, այդ բոլոր մարդիկ, երբ որ շոշվում են այդ պրոբլեմների հետ, ինքը կորցում էր աշխատանքը, իր ժամանակը, իր գումարները։ Մյուս պրոբլեմները շատ դրճագուն պրոբլեմներն են դատարանների ծառայաբերվածության, այսինքն եթե եղել եք դատարան, տեսնում եք, մենք օրեր են կորցրում փաստաթղթեր հրապարակել, որը կողմերը ծանոթ են այդ փաստաթղթին, չոր ձևական բնույթի գործողություններ են կատարում դատարանները, որ բավական մեծ ժամանակ է խլում։ Այսինքն լուրջ փոփոխություններ պետք է կատարել դատական համակարգում, որպեսզի ծավալը ծառայության, որ մատուցումը ճակերտների մեջ, ասեմ, ծառայության բառը արդարացան տեսքով պետք է փոքրացի, և դատարանը պետք է գնա բուն գործի քննության, այլ ոչ թե ձևական գործընթացներ։ Նախաքննությունը չպետք է այնպեսի ծանր լինի, որպեսի նախաքննությունը մեկ-մեկ տևում է տարիներ, այն դեպքում, որ մի շաբաթում կարելի է գործը ավարտել։ Այսինքն բովանդակային առումով լուրջ փոփոխություն պետք է կատարվի, որպեսի մեր ժողովրդի համար դատարանը լինի իրականում հասու, գործերն է քննվեն ողջամիտ ժամկետում։ Այս առաջիկա խնդիրները դա եմ տեսնում լուծել։ Ման Բաղդասարյան նախնակահարույց գործերով Ռոբերտ Քոչյանի, Մանվել Գրիգորյանի, ըստ ձեզ կարելի էր ավելի կարճ ժամանակահատվածում նախաքննությունն իրականացնել, որովհետև տեսնում ենք, որ ամիսներ շարունակ գրեթե շուտով կլրան արդեն մեկ տարի, ինչ դեռևս ընթանում է դատական նիստերը, նախաքննությունը ընթանում, և դուք կարծիք եք հայտնել նաև մինչև այդ, որ բազմաթիվ գործեր կարելի էր ավելի կարճ ժամանակահատվածում իրականացնել։ Բնավ, խնդիրը, ասեմ, ինչու նկայանում, նախորդ իշխանությունը մեր ժառանգություն է թողել ծանրաբերված քնչական մարմիններ, ծանրաբերված փորձագիտական հիմնարկներ։ Այսօր մենք լուրջ խնդիր ունենք, երբ որ քննիչը նշանակում է փորձակնություն X հարցը պարզելու համար, փորձագիտական հիմնարկները այն ասիճանի ծանրաբերված են, որ մեկ-մեկ հարցում է սանում, ասում է, այս դա կսկսեմ մյուս տարի։ Ասում ենք, ոնց թե մյուս տարի, մեղադրյալ կա, տուժող կա այդ գործով, մարդիկ պետք է տարիներով մնում են մի կարգի վիճակով, մի, այն ասեմ, տարական վթարների գործերով, գործերը քննվում են տարի տարուկես, այն դեպքում մի շաբաթում կարելի է այդ գործերը ավարտել։ Այսինքն համակարգային խնդիրներ կան և ծառայաբերված քնչական և փորձագիտական համակարգը։ Եթե դա չլիներ, իրականում ասեմ, ոչ թե միայն Ռոբերտ Քոչյանի գործը, շատ գործերներ շատ ավելի արագ կարենք անենք, բացի այդ սա ձնագնդիկի էֆեկտ է տալիս, երբ որ քնիչը տարբեր գործեր չի հասցնում ավարտել, նոր գործեր է ստանում, ինքը կամաց-կամաց իր ժամկետները սկսում է երկարել։ Այսինքն պետք է այնպես անել, որ գոնե այս եղած գործերը իրենք օրենսդրական փոփոխության արդյունքում բեռնաթափեն, նոր միայն գոնե ավելացնել այդ գործերի քրեականացնել որոշ հոդվածներ, այսօր խոսակցությունը գնում քրեականացնել վիրավորանքների գործերը, այսինքն այդ անձինք, որոնք հայտարարում են, որ քրեական գործերը վիրավորանքի հոդվածով պատկերացնում են Facebook-ում, ինչ կան վիրավորանք կա, և այդ բոլոր վիրավորանքների գործերը դու պատկերացնում ես, հա, Facebook-ում ինչ կան վիրավորանք կա, լրագրողների հասցեին, փաստաբանների հարցերին, падգամա, այդ բոլոր վիրավորանքների գործերը պետք է ուղարկվի քնչական մարմիններ, իրենք որ երբ որ առաջարկություն են անում, պետք է պատկերացնեն, թե արդյոք քնչական մարմինները թողնենք ինչ կամով օրինաչափ իրաց պահանջը, բայց այդ քնչական մարմինները կդիմանան դրան։ Դա հարցերը պետք է նաև այդ հարցերը պետք է հասկանալու համար նոր այդ քայլերը ձեռնարկել։ Եվ պարոն Մաղդասարյան, շարունակվում է հասարակության մի շրջանում այն կարծիքը, որ իշխանության փոփոխությունից հետո նոր իշխանությունը շարունակում է մարդկանց բերմանի ենթարկել, հետո գրավի դիմաց ազատ արձակել, և ըստ էության ոչ թե մարդիկ կրում են այն պատիժը, որին արժանի էին իրապես, այլ պարզապես անընդհատ գրավի համար դիմում են, միջնորդություն են ներկայացնում պաշտպանները, և հետո պարբերաբար բավարարվում է, և տվյալ անձը ազատ է արձակվում, այսինքն նաև կարծիք էր հայտնվում, որ կարծես այսպես զուտ գրավի ինստիտուտ է կիրառվում, այլ այսպես մեթոդներ չկան։ Այստեղ ձեր հարցադրման մեջ տերմինները, որ օգտագործեցիք, այնքան էլ չէին համապատասխանում քրեական դատարանության ընդգրկի և սահմանության պաշտպաններին, բերեք հարցադրում եմ մի փոքր ուղում անենք տերմինաբանությանը, անձինք ոչ բերման են ենթարկվում
Երբ որ խնդիր առնում իրեն հարցակննելու, այսինքն ոչ թե խափամիջոց կալանք ընտրելու, խափամիջոց ստորագրություն ընտրելու, տվյալ դեպքում անձանց նկատմամբ խափամիջոց է ընտրվում, եթե փաստվում է կան բավարար ապացույցներ, որ տվյալ անձին կարող է խոչընդոտեն գործի քննության անօրինական գործողություն կատարելով կամ թաքնվեն գործի քննությունը, այդ դեպքում ընտրվում է խափամիջոց կալանք, բայց խնդիրը էլի քրեական դատավարության ուսուցիչի մեջ է, որպեսզի անձի նկատմամբ ընտրվի խափամիջոց գրավ, պայմանական ասեմ, օբյեկտիվորեն, օրինական, այդ անձի նկատմամբ կարող ընտրվել խափամիջոց գրավ, պետք է սկզբից այդ անձի ըստ քրեական դատավարության ուսուցիչի անձի նկատմամբ ընտրվի կալանք, նոր ընտրվի գրավ, այսինքն իրականության մեջ գրավը չպետք է լիներ ալընտրանքային միջոց խափամիջոց կալանքի, նա պետք է լիներ առանձին խափամիջոց եւ կարիք չլիներ կալանք ընտրել նոր գրավը, սա օրենքի պրոբլեմն է, հասարակությունը այդ խնդիրը չի տեսնում եւ տեսնում է որ անձին ընտրեցին կալանք, հետո գրավ ընտրեցին եւ հասարակությունը հարցնում ինչի կալանքից հետո նոր գրավ, դա օրենքով է տես, այսինքն դատավորը, քնիչը, դատախազը չի կարող անձի նկատմամբ ընտրի խափամիջոց գրավ, եթե միջև այդ իր նկատմամբ չինտերվեի խափամիջոց կալանք, միգուցե աբսուրդային է ինչու իմ ասածը, բայց դա օրենքով այդպես եւ այդ օրենքը գործում է 99 թվականից, 99 թվականից այդ օրենքը չեն փոփոխել, որպեսզի խափամիջոցը գրավը դա լիներ առանձին խափամիջոցի տեսակ եւ ձեր ասած խնդիրը իրականում տեղի չեր ունենա։ Եվ պարոն Մագդասարյան, նաև փաստաբանների հարկման հետ կապված հիշում ենք քննարկումը, երբ տեղի ունեցավ, եւ նաև ֆինանսների փոխնախարարներ կարծիք հայտնել, որ մարդիկ անօրքեր հանցագործների են պաշտպանում եւ պետք է բոլորը հարկվեն։ Դուք ինքներդ որպես մասնագետ ինչ եք կարծում այս խնդրի վերաբերյալ։ Ես միան ուզում եմ ծեր նաև հերոստատությամբ ասեմ, հերոստատության ասեմ ներկայացնեմ իմ մոտեցումը, որ ցավոք սա ինձ ոչ հասարակությունն է հասկանում, ոչ փաստաբաններն են հասկանում, ոչ նախարարն է հասկանում, ոչ իր կոլեգա շատ պատգամավորներն են հասկանում, իմ առաջարկը երրորդ ճանապարհն է լուծման։ Ես իմ առաջարկը փայփայում եմ դեպ մոտապես արդեն 10 տարի այս դա ներկայացնում, չեմ կարող հետ կայնեմ իմ առաջարկությունից, որտեղ որևէ մեկը չի համոզել, որ ես սխալ եմ։ Իմ խնդիրը ինչու՞ն է կայանում, շատ նրբության նրբական խնդիր է, նուրբ խնդիր է, եւ պիտի բավականին բավական ժամանակ տրամադրենք, որպեսզի այդ խնդրի, նաեւ խնդիրը հասկանանք եւ խնդրի լուծումը հասկանանք։ Այն ինչ որ երեք ֆինանսների նախարար ներկայացրեց այդ հարցի վերաբերյալ իմ պատասխան իմ հարցի, կամ ես չկացեի լավ պարզաբանեմ, կամ ինքը լավ չհասկացավ իմ միտքը։ Խնդիրը ինչու՞ն է կայանում, որ ընդհանրապես աշխարհում կա փաստաբանական ծառայությունը երկու այդ հարկման հետ կապված երկու բաժանվում է երկու մասի, լինում են պետություններ, որտեղ փաստաբանությունը համարվում է ձեռնարկատիրական գործնություն, եւ այսինքն բիզնես համարվում, լինում է պետություններ, որտեղ բիզնես չի համարվում, համարվում է իրավապաշտպան գործնություն։ Հիմա խնդիրը այն է, որ գործող օրենքը եւ առաջարկվող օրենքը երկուսն էլ իմ համար անընդունելի են, որտեղ երկու դեպքում էլ իրենք առաջարկում են բիզնես մոդելներ, այսինքն գործող օրենքը բիզնես մոդելը առաջարկում, որտեղ լուրջ չարաշամների տեղի կատարած, ես համամիտ եմ, որ պետք է բոլոր փաստաբանները միատեսակ հարկ վճարեն։ Իսկ այն ինչ որ առաջարկվում է, դա կհանգեցնի նրան, որ որոշ փաստաբաններ կմնան առանց գործ, այսինքն եւ լուրջ խնդիր ունենք հետեւյալ հարցում, եթե ես որպես փաստաբան անհատույց ծառայություն եմ մատուցում, որը ես իրավունք ունեմ միջազգային պայմանագրերով, սահմանությամբ եւ մեր օրենքներով, որովը ես տարբերվում եմ բոլոր մասնագիտություններից, ես ստացվում է պիտի նաեւ ԱՀ վճարեմ պետությանը, այսինքն քաղաքացին, որը դիմել է, ես տերում եմ անվճարունակա, ես իրան այդ ծառայությունը մատուցում եմ, մատուցեմ, նախկինում դա բազմաթիվ գործերով մատուցել եք, բայց ես օրենք ընդունեց հետո ես պետք է գնամ հետո ավելացված արժեքի հարկ վճարեմ, ուզած չուզած բավականին մեծ գումար վճարեմ, որպեսզի ես ինչ-որ մեկին անհատույց մատուցեմ ծառսը։ Եթե դա փաստաբանները գան են եզրանգման, որ եւ պետությունը գա ինձ ձեզ, որ փաստաբանությունը իրականում բիզնես է, որին ես դեմ եմ, ապա պետք է ավելացված արժեքի հարկի հետ մեկտեղ մտցնելու հետեղ մտածվի այնպիսի մեխանիզմ, որ անհատույց մատուցվող ծառայությունը լինի ազատված ավելացված արժեքի հարկից, բայց ես էլ դեմ եմ, որ դա համարվեն բիզնես, մենք պետք է ընտրենք, որ դա ոչ ձեռնարկատիրական գործնություն է եւ դրա համար հատուկ հարկ։ Մոդելը դեռևս իսկ չի հաջողվում համոզել իմ գործընկերներին, փաստաբաններին, փաստաբանների իմ ասած մեջ դու սխալ ես, փաստաբանությունը դա բիզնես, ասում ոչ, դա իրավապաշտպան ծառայությունը, տեղ չես կարա ասես ճիշտ ու սխալ։ Մարդ կա, որ դա բիզնես է դիտում, մարդ դա դիտում է ոչ բիզնես է, ես համարում դա ոչ բիզնես է եւ պետք է օրենքով հստակ սահմանվել, որ դա ձեռնարկատիրական գործնություն չի եւ դրա համար հատուկ հարկատեսակ սահմանել եւ դրանով վերջացնել ես քննարկումը ընդմիշտ Հայաստանի Հանրապետությունում։ Thank you.